Տարիներ առաջ հետարքի մի դեպք պատմեմ, շուկա է մտել, հանկարծ մի կին մոտեցավ, ասաց, «Բա ինչ լավ է, որ ձեզ տեսա, որ տեսավ հոգևորական եք»։ Ասաց, «Կարող եմ գնալ Ռիտա Մարգարեի մոտ»։ Լսել եմ, որ ինքը շատ մեծ հրաշքներ, բժշկություններ է գոնում, ասել եմ, համարը հասցեն կտակ, մենք գնանք։ Գնացինք, դուռը ծեծեցինք, բացեց մի կին, մեզ որ տեսավ սքեմով, միանգամից ինչ ասաց, գիտեք չէ, ինչքան հոգևորականներ են գալիս իմ մոտ իմանալու թե, ասինք, հա, որ սատանայի քայլը միանգամից գիտեք, հետո գիտեք ինչքան падգամավորներ են գալիս, ինչքան մեծահարուստներ, գործը սկսենք, տեխնացությունս դնեմ, падգամավոր կդառնամ, թե այսքան գումար որ ծախսեմ, վերջը լսեցինք, ասինք, կարող ենք տեսնել ինչ ես անում։ Այդ պահին մի հիվանդ էին բերել իբրև, նստեց ձեռքը դրեց վրան, աղոտ քարեց մի քանի րոպե, ինչ որ իր ասած բառերով, ասես գնա, այս ինչ օրը կգաս, գրանցեց, գումարը վերցրեց, հարցրեցի, ինչ արեցիր։ Ասես դե ձեռքս դրեց իր գլխի վրա, հոգիս մտավ իր մեջ, իր հիվանդ տեղը տեսավ, հրաման տվեց բժշկելու, հետ վերադարձ։ Ասեմ, հիմա սկսենք այստեղից, ամենամեծ սուտը, եթե հոգիդ քո մեջից դուրս գար, դիմա պիտի մեռած լինեիր, դու չէիր կարող նրա վրա աղոթել։ Եվ հետո դուրս ենք եկել, մարդկանց եմ հարցնում, ինչը քեզ բերեց այստեղ։ Դե ասում է տղաս կակազում էր, ամեն տեղ գնացել եմ, վերջին հույսը սա էր։ Հասկացա, այսինքն մարդու վերջին հույսը ոչ թե Աստված էր, ոչ թե Տիրոջ ողորմությունն էր, այլ այս մարդն էր։ Այսինքն նաև դու քո հույսը Աստծո փոխարեն կապում ես մարդու հետ։ Մեկ ուրիշ դեպք էլ, մի օր էլի այդպես գնացի, բայց որ հոգևորական չեմ, տեսնեմ այս մեկը ինչով է զբաղվում։ Հենց որ մենք ներս մտանք, ինձ թեքվեց այդ կինն ասաց, գիտես, դու սպասիր ինձ այդ հաղորդմանը նամակ ես գրել, 3 ամսից պատասխան, ճիշտ էր ասում, նման դեպք կար։ Հետո նստեցինք, ինքը սկսեց Աստծոց խոսել, հենց կարտերը հանեց, այսպես քարտերը գցեց, ես իր դեմ աղոթում եմ, որ տեսնեմ սրա ճիշտ է թե սխալ է, մեկ էլ այնց աչքերը շրջեց, կինը տղամարդու ձայնով ասես դու դուրս արի, դու եկել ես ինձ խայտարական, դու չես եկել ինձ հավատալու։ Այսինքն նույնիսկ դևը մեջի գործող հասկացա, որ դիմացի մարդը իրեն չի վստահում, իր դեմ աղոթում, ասես դուրս արի, դու չես եկել, դու եկել ես ինձ խայտարական է։ Այսինքն դևը նաև գիտի, ով ինչ հոգով, ինչ մտադրությամբ է գալիս եւ նաև գիտի ինչ ես ուզում լսել։ Դրա համար Պողոս Արաքելն ասում է կգա ժամանակ, որ մարդիկ կգնան այնպիսի մարդկանց այնպիսի քարոզիչներ կգնան, ինձ ականջներին հաճելի խոսքեր խոսեն։ Այսինքն հաճելի բան ես ուզում լսել, արի մոտ քեզ կասեն, որ լավ է լինելու, հարստանալու ես, փառք ես ունենալու ես, գործը քոնն է լինելու, լավ կին ես ունենալու։ Այս սրանով դու գնում ես մարդու մոտ, մարդը քեզ խաբում է, հետո երբ որ դժբախտության ես հանդում ես ամենը չի լինում, շատ հաճախ ինչ են անում մարդիկ, ինքնասպանություն են գործում։ Ավելի մեծ հանցանքի, աներելի մեղքի մեջ են հայտնվում։ Դրա համար շատ զգուշ պիտի նման մարդկանց հետ շփվել, ինչ է ասում, դերս անգամ դրանց բարև մի տվեք։